Միշտ էլ հանդիպումներ ունենում ենք։ Բայց շնորհակալություն եմ քեզ։ Գիտեք, ավել բան չեմ կարող ասել, կներեք, եթե քաղաքապետը որոշի կոնկրետ հրաժարականի մասին չի եղել խոսակցությունը, ես կարծում եմ, որ եթե լինի, դուք կիմանաք դրա մասին մեզանից շուտ։ Երանգների մեջ հրաժեշտի որևէ բան նկատել եք։ Ոչ։ Դեռ ոչ։ Ձեզ համար անսովոր որևէ բան, որը որ հուշեր են մասին, որ սա վերջին հանդիպումն է, գուցե հրաժեշտ է տալիս, թե դուք ամեն անգամ համապատասխանություն եք ստացել։ Գիտեք, ինչ տպավորությունը այդպեսին չէր, որ ինքը հենց հիմա հրաժարական է տալու, բայց ես կարծում եմ, որ վստահ եմ ինձանից եւ բոլորից շուտ դուք ավելի շուտ կիմանաք դրա մասին։ Դուք ասացիք դեռ ոչ, այսինքն տեղեկություն ունեք, որ շուտով հրաժարական։ Չգիտեմ ոչինչ, իսկապես չգիտեմ։ Անկեղծ, չեմ ասում, որ ձեզ ավականու անդամներն այդ հրաժեշտի մասին ոչինչ չի եղել։ Այո, դեռ չի եղել։ Ինչ է ավականու անդամները հուսվել, երբ արմարքային շնորհակալություն է հայտնել, խոսել, միշտ հուզվում եք, հա՞։ Ես հուզված եմ հիմա։ Գիտեք ինչ, ես անկախ ամեն ինչից ես մտածում եմ մեզանից յուրաքանչյուրը հրաժարական կտան, թե չեն տա, եւ նույն քաղաքապետը, ես կարծում եմ, որ այս տարիներին ինքը հանուն մեր քաղաքի շատ ծառայություններ է արել, եւ կարծում եմ, եթե նույնիսկ հրաժարական էլ տա, միևնույնը շարունակելու է մնալ քաղաքի մի մարդ, որը մտածում է այս քաղաքի մասին, ինչպես ես եւ ձեզանից յուրաքանչյուրը։ Դուք ավականու անդամ եք, դուք հավանաբար դիտել եք այն տեսանյութը, որտեղ Տարուն Մարտարյանի ավելի մեծ խացքի մասին է, հա, մի քանի առանձնատներ, շքեղ միլիոնանոց դոլարներ արժեն դրանք։ Որպես ավականու անդամ ձեզ մոտ հարց չի ցագել, որտեղ է քաղաքապետին այդպեսի։ Գիտեք ինչ, եկեք վերապահումով ես չպատասխանեմ այդպիսի հարցի, որովհետև յուրաքանչյուր մարդ նման դեպքում ինքն է ամեն ինչի համար պատասխան տալիս։ Նման հարց ինձ տալիս է, ես չեմ գտնում, որ պետք է ինձ հարց տաք այդ առումով, որովհետև ես տեղյակ չեմ, ընդհանրապես ասենք։ Իսկ ինչու ենք մենք անպայման նայում, որ նա իրավունք չունի ունենալու։ Հնարավոր է, որ ես առհասարակ ով որ ինձ ճանաչում է, գիտի, որ ես ուղակի չեմ կարող ունենալ այդպիսի բան, որովհետև ես ոչ բիզնեսներ ունեմ, ոչ էլ որևէ մի բան։ Իսկ Տարուն Մարգարյանը հնարավոր է, որ ունի այն բիզնեսներ, որոնց միջոցով կարող է ունենալ այդ։ Ինչ է։ 3-4 միլիոն դոլար։ Չեմ կարող ասել, վերջին ժամանակներում այնպիսի բաներ են ցույց տալիս, ես չեմ կարող ոչինչ ասել ձեզ։ Մեքենան սպասում ա կնա։ Դուք ինձ